Լոս Անջելեսի ժամանակակից արվեստի թանգարանում Մոկայում ավարտվեց Արշիլ Գորկու 3 ամիս շարունակվող ցուցահանդեսը։ Փակման հանդիսավոր երեկոյի կազմակերպչական աշխատանքները վերապահված էր Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության հյուպատոսարանին։ Փակման երեկոն մեկնարկեց Արշիլ Գորկու կենսագրությանը վերաբերող ակնարկով։ Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսը նշեց, որ այս ամառն առանձնահատուկ էր հայ համայնքի համար, նախ եւ առաջ Արշիլ Գորկու ցուցահանդեսի կայացմամբ։ Նա հյուպատոսարանի անունից Մոկայի տնօրենությանը գնահատագիր հանձնեց ցուցահանդեսի կազմակերպման համար։ It was a great honor for the Museum of Contemporary Art to present the Arshil Gorky exhibition. It was one of the most important and most popular exhibitions in the history of the museum. And it was a great show. Arshil Gorky, in his prime, was probably painting the most progressive, influential paintings of any artist at the time, in the mid-1940s. And this show is unique, and it presents Gorky's work not just in formal art historical terms, but it shows how Gorky's work embodied the history of the Armenian nation. So it's a very emotional and moving show, and our audience learned a lot, not just about art history through the show, but about Armenian history. Մոկայի համար նույնպես այս ցուցադրությունը խոշոր իրողություն է թանգարանի համար, հատկապես նկատի առնելով նկարչի ազդեցությունը ամերիկյան արվեստի վրա։ I'm so excited about the show, the Gorky show being here at MoCA. We were really thrilled to have so many Armenian people come in the community and mix with MoCA members and other artists who live in Los Angeles. Թանգարանի համար այս ցուցադրությունը նկարչի հանդեպ արժանավույն է գնահատելուց բացի հայ համայնքի խնդիրներին առնչվելու առիթ էր։ Ցուցադրության ընթացքում նկարչի ստեղծագործական կյանքին զուգահեռ շեշտվում էր նաև այն ճակատագիրը, որին արժանացել էր ցեղասպանություն վերապրած Արշիլ Գորկին Ոստանի Կադոյանը։ Նկարչի կյանքին եւ հայկական հարցերին էր նվիրված ցուցադրությանը զուգահեռ արված տարբեր հանդիպումներն ու միջոցառումները։ Գաղտնիք չէ, որ մեր հաստատությունները մշակութային բազմազան են։ Մենք հարստություն ունենք այստեղ։ Ինչ որ առումով մեկուսացած են եւ որքանով արագ ջարդենք այդ մեկուսացումը, որքանով արագ ինտեգրենք մեր կառույցները տեղի այսպես հաստատությունները, այնքան արագ եւ ավելի դյուրին կկարողանանք մեր ուղերձները, մեր մշակութային քաղաքականությունը, մեր քաղաքականությունը իրականացնել։ Այս տարի ամենուր Երեկոյի ընթացքում ցուցադրվեց Աղթամարի Սուրբ Խաչի եկեղեցու մասին պատմող տեսաֆիլմ, ներկաներին վերջին դեպքերի առիթով յուրահատուկ ուղերձ փոխանցելու ակնկալիքով։ Գորկին ամենահայտնի անուններից է Միացյալ Նահանգներում, բայց նրա հայ լինելը հայկական այսպես background կոչված անհայտ էր։ Այսօր մենք տեղ դրեցինք այդ ամեն ինչը եւ նաեւ առիթ օգտագործեցինք ցուցահանդեսը կապելու Սուրբ Խաչ եկեղեցու շուրջ կատարվող այս սկանդալային շահարկումներին հետ եւ պարզաբանելու թե ինչ է իրականության մեջ տեղի ունենում։ Կարծում եմ, որ ունենք այստեղ շատ հետաքրքիր ամերիկյան ստեղծագործական մտավորականություն, ինտելիգենցիա, որը ի վիճակի է իմ ուղերձը հասցնել, տարածել։ Այդ առումով շատ ուրախ եմ, որ հենց օտար լսարան ունեի այսօր։ Երեկոյի ընթացքում հիանալի կատարումներով հանդես եկավ Գլենդելի ֆիլհարմոնիկ նվագախումբը մաեստրո Միքայել Ավետիսյանի ղեկավարությամբ։ Անիտ Հաթևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։